Մարդկանց մեծամասնությունն իրենց աշխատանքը ընկալում են որպես եկամտի աղբյուր։ Այդ պատճառով էլ կարճում են դրանից, իսկ միլիարդատերերը թքած ունեն, թե որտեղ և ինչպես են վաստակում։ Նրանք ինքնավստահ են, նրանց չի հետաքրքրում մյուսների կարծիքը, նրանք կարողանան փող ստեղծել ցանկացած տեղում։ Միլիարդատերերը թիմ են հավաքում խելացի, փորձառու, հնարամիտ մարդկանցից, որոնք նրանց օգնում են կարգավորել բիզնեսը։ Իրենցից ավելի հիմար կադրեր աշխատանք են ընդունում միայն հիմարները։ Միլիարդատերերը գիտեն, որ ցանկացած ներդրում պետք է ինքն իր վրա անել։ Այդ պատճառով նրանք չեն վախենում փող ծախսել անձնական աճի վրա, բիզնեսի, ակտիվների, փորձի։ Հիշեք, եթե ուզում եք հարուստ դառնալ, հարուստին նման պետք է մտածել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։